Պատվարժան դատարան առաջին հերթին կարծում եմ, իհարկե միգուցե դրա վերաբերյալ առանձին նշում չկար, բայց կարծում եմ պարոն Օհանյանի առողջական վիճակի վերաբերյալ հանգամանքի հարգելի կամ ոչ լինելու վերաբերյալ, կարծում եմ ճիշտ կլիներ պահպանելով բժշկական գաղտնիքը որոշակի իմաստով անդրադարձ կատարեինք։ Ես հասկանում եմ, որ դատարանի, այսպես ասած, պարտականությունը պոզիտիվ դրա նկատմամբ ծագում է, թե դրա վերաբերյալ ուղիղ հիշատակում կա, հավանաբար ենթադրում եմ երևի թե չկար, բայց բոլոր դեպքերում կարծում եմ դրա վերաբերյալ կարող ենք նաև այլ պայմաններում քննարկում ունենանք, եթե դրա անհրաժեշտությունը դատարանը տեսնում։ Առողջական վիճակի վերաբերյալ բոլոր դեպքերում նաև Հայաստանի Հանրապետության կարելի ասել պատմականորեն նաև առավել քան մեծ վաստակ ունեցող անձի վերաբերյալ նշված որոշակի իմաստով հարգանքի հանգամանքը պահպանելը բոլորիցս ոչ մեծ պարտականություն կենթադրեր։ Կարծում եմ ինքնին դատական նիստի հետ կապված առավել քան հարգելի է պատճառը, բայց եթե կա անհրաժեշտություն դրա վերաբերյալ ավելի մանրամասն քննարկելու կարող ենք նշվածը այլ ձևաչափով իրականացնել, իհարկե իմ հարգելի գործընկերը կամ դատավարական հակառակորդը այն եզրույթը, որը օգտագործեց, որը այս անգամ նիստերի քարտուղարը չէր օգտագործել, նաև դատարանը առանձին դրան անդրադարձ չկատարեց, բայց բոլոր դեպքերում նաև շատ հակիրճ ուղղակի ուզում եմ նշել, մեր դիրքորոշումը չի փոփոխվել դատավարական կարգավիճակ մեղադրյալի վերաբերյալ, որը կարծում եմ նաև նախորդին ներկայացրած մեր իրավական հիմնավորումները դատարանին եւ դատավարության մասնակիցներին չծանրաբեռնելու համար կրկին չեմ ներկայացնի, բայց առնվազն մենք այդ մեր դիրքորոշումը պնդում ենք, որովհետեւ առանց քրեական օրենսգրքի որևէ հոդվածի չի կարող լինել անձը որպես մեղադիր։ Այսքան դեր պատվարժան դատարանը։ Շատ լավ, Վահագն Արտևանյան, վերջին մասին դատարանը չի անդրադառնա,